Հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում օրակարգից շեղվելու համար, բայց պարոն Թունյանը ոգեշնչեց ինձ, որովհետև ես կարծում եմ իր հարցադրումը պետք է էլ ավելի զարգացնել։ Տեսեք, պարոն Թունյանը ընդդիմությանը հորդորում է պատասխանել հստակ, այո կամ ոչ, արդյոք այն փաստը, որ Ղազախստանից ցորեն է Հայաստան գալու Ադրբեջանի տարածքով, լավ բան է թե վատ, բայց ես ավելի հեռուն գնամ, էլի։ Եթե ես ճիշտ եմ հիշում, իսկ ես վստահ եմ, որ ճիշտ եմ հիշում, Վաշինգտոնի օգոստոսի 8-ի հռչակագիրը, ընդդիմությունը եւ Հայաստան խմբակցությունը եւ Պատիվ ունեմը եւ իրենց հետ աֆիլիացված քաղաքական ուժերը դրա առ այդ պայմանավորվածությունը ուղղված գլխավոր քննադատությունը հետեւյալն էր. Սա միակողմանի զիջում է, Ադրբեջանը հնարավորություն է ստանալու Հայաստանի տարածքով տրանզիտ իրականացնել, Հայաստանը ստանալու է ոչինչ։ Օրինակ հիշում եմ Քոչարյանի ասուլիսը, այնտեղ ասում էր, այս ամեն ինչը ինչ իմաստ ունի, եթե Հայաստանը դեպի Իրան եւ Ռուսաստան չի ստանալու կապ։ Չգիտես ինչից էր վերցրել, որ չի ստանալու։ Հիմա բայց այս միակողմանի զիջելը ոնց է արտահայտվում, նենց որ առաջինը դեպի Հայաստան կարողանում ենք Ղազախստանից ցորեն ներկրել, հա, դա միակողմանի զիջում է մեր կողմից։ Ընդ որում, խնդիրը միայն ցորենը չի, կամ խնդիրը միայն Ղազախստանից բան ներկրելը չի։ Հարցն է, որ վերջապես մենք ունենում ենք աղբյուրների դիվերսիֆիկացիա։ Եվ ես կարծում եմ, երեկվա հայտարարվածը եւ տեղի ունենալիքը իրապես հեղափոխական բան է։ Մի բան էլ ասեմ։ Ընդդիմադիր լրատվամիջոցները սիրում են ցանկացած արտահայտություն Ադրբեջանից հնչող, որը ապակառուցողական է, տիրաժավորել։ Նորմալ է, լավ են անում, որովհետև իրոք նման հայտարարություններ ապակառուցողական հնչում են մերթ եւ մամուլն էլ ճիշտ է անում, հրապարակում է դրանք։ Բայց օրինակ երեկ հետաքրքիր հայտարարություն է հնչել Ադրբեջանից, ես գրեթե ոչ միտեղ չեմ հանդիպել դա։ Ոչ էլ հանդիպել եմ ընդդիմադիրների էջերում։ Պարզվում է, երեկ Ադրբեջանի նախագահն ասել է, որ սա, այսինքն, որ Ադրբեջանը հանել է սահմանափակումը դեպի Հայաստան բեռ տարանցելու, եւս մեկ ապացույց է, որ խաղաղությունը ոչ միայն թղթի վրա է, այլ նաև իրականությունում։ Հիմա ինչի հերթով չեք գալիս, դուք սիրում եք, չէ՞, Ալիևին ցիտել։ Հերթով եկեք ցիտեք։ Ես կարծում եմ շատ ազգանվեր գործ արած կլինեք։ Շնորհակալություն։